Ձեր սիրելիներին ու մտերիմներին նվերդեր չեք պատրաստել կանանց միամսյակին։ Հոգ չէ, Հայ Էկոնոմբանկը կօգնի ձեզ այդ հարցում։ Առանց երկար փնտրտուքի, հարմար գրպանին և կարևորը կանանց հաճելի նվեր։ Տոների կապակցությամբ Հայ Էկոնոմբանկը առաջարկում է նվեր քարտ։ Մինչև ապրիլի 7-ը այն կարելի է ստանալ Հայ Էկոնոմբանկի բոլոր մասնաճյուղերում և այն էլ անվճար։ Նվեր քարտը հաճելի անակնկալ է բոլորի համար։ Հնարավորություն է տալիս ինքնուրույն ընտրել ցանկալի և անհրաժեշտ նվերը և հնարավորություն է ընձեռում օգտվել մեծ զեղչերից առևտրի և սպասարկման լայն ցանցում։ Նվեր քարտերը ամենից շատ նախընտրում են եվրոպական զարգացած երկրներում և Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Հայ Էկոնոմբանկը սեփական ճաշակին համահունչ և այն էլ զեղչով գնում կատարելու հնարավորությանը ավելացրել է ևս մեկ անակնկալ։ Նվեր քարտ ստացած անձինք հետագայում քարտը ներկայացնելով Հայ Էկոնոմբանկի ցանկացած մասնաճյուղ կարող են ևս անվճար ստանալ Արքամ, Մայստեր, Մայեստրո և վիզատեսակի պլաստիկ քարտեր, կախված նվեր քարտի մուտքագրած գումարի չափից։ Հայ Էկոնոմբանկը գարնանային անակնկալների շղթան այսքանով չի սահմանափակում, հոստանում են առաջիկայում հաճախորդներին ներկայացնել նորերը։ Լիլիթ Ասլանյան, Անդրանիկ Մամիկոնյան, Արմնյուս։